հարգեցին պաշտոնական գրությունները համապատասխան պետական մարմիններին, այնուհետև մենք դրա կապվածքները ներկայացրեցինք ցանկացած գրացում ջոսնի որպես նախաբան մեր ավելի առարկայական քննարկմանը, իսկ այսօր մենք ըստ օրենքի ներկայացնում ենք քաղաքացիական հասարակությանը, հատկապես հասարակական կազմակերպությունների և լրատվամիջոցների։ Ըստ օրենքի կա ևս մեկ տեղ, որտեղ պետք է ներկայացվի զեկույցը, դա ազգային ժողովի լիարժեք նիստն է։ Ես արդեն ուղարկել եմ ազգային ժողովի նախագահ Մեծարտով պարոն Նիկոյանի գրություն, կից կցելով մեր տարեկան զեկույցը, և հիշեցրել, որ ըստ օրենքի ազգային ժողովի այս գարնանային նստաշրջանում ազգային ժողովը պարտավոր է լսել այս զեկույցը։ Թե ոչնչով կկատարի օրենքը ազգային ժողովը, և կկարողանա այս նախընտրական շրջանում ունենալ ֆորում և քննարկել մարդու իրավունքները, ինչպես պահանջում է օրենքը, դա արդեն ազգային ժողովի վրա է դրված այդ խնդիրը լուծելը, և ես կարծում եմ ձեզ հետ միասին սպասելու եմ այդ դիագումար նիստում և քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները, մեր պատգամավորները կքննարկեն երկրում մարդու իրավունքների վիճակը ըստ մեր ներկայացրած տարեկան զեկույցի։ Մենք արդեն ստանում ենք արձագանքներ զեկույցի վերաբերյալ, և արձագանքները հատկապես դեռևս շատ են պետական մարմիններից։ Մենք ունեցել ենք մի քանի արձագանքներ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներից, պարոն Սարգսյան Ստևանյան ողջունում ենք, ուրախ ենք տեսնել, պարոն Սարգսյանի այսօր կարծիք, եղել է կարծիք Լևոն Բարսեղյանից, եղել է կարծիք Զովինար Նազարյանից։ Ուզում եմ ասել, որ մենք մամուլի ուշադրությամբ հետևում ենք և շատ կարևորում ենք բոլորի կարծիքները մեր զեկույցի և մեր գործունեության վերաբերյալ։ Այստեղ եղած հասարակական կազմակերպությունները թերևս ամուսնությամբ ծանոթանալով կամ այստեղ կամ հետագայում նաև իրենց դիրքորոշումները, խորհուրդները, դիտողությունները կարիք են մեր զեկույցի հետ կապված, մենք պատրաստ ենք ցանկացած առաջարկի և քննադատության այդ իմաստով։ Բայց մենք պատրաստ չենք մի բանի՝ ուր տալ այն պետական մարմինների դպոցված պատասխանները, որոնք փորձում են գալ դեպի այս զեկույցը։ Ես մի սկզբունք ենք հիմա որոշել որտեղ, որտեղ իրենք շատ են, իրենց հարցակումները կարող շատ լինել։ Մենք եթե տեսնենք ամեն մի առանձին արձագանքին, ամեն առանձին կարծիքին դիրքորոշում հայտարարություն անել, ուղղակի մեր գրասենյակը պարալիզացվի երևի առաջիկա շաբաթների, եթե ոչ ամիսներ։ Դրա համար արդեն հնչած որոշակի արձագանքներ ես այստեղ հիմա կպատասխանեմ, բայց հետո մենք կսպասենք մնացած բոլորի դիրքորոշումներին և մենք ընդհանուր մի միասնական ձևով կարձականքին բոլոր արձականքներին։ Եվ դա կլինի կամ հայտարարությամբ, կամ եթե շատ ծավալուն լինի և բարիք լինի, նաև կլինի առանձին ասուլիս։ Արձականքելով որոշ պատասխաններ։ Ամենա ինձ համար տարածուցելին թերևս այս արձականքներում տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահի արձականքներ, որտեղ ասվում էր մի քանի հարցերի վերաբերյալ, ես նրանցից ընտրել եմ, այսինքն երեք են այդ խնդիրները, որը բարձրացվում էր հարգարժան պարոն Շահբյանի կողմից, և ես նրանց կփորձեմ այստեղ արձագանքել որպես օրինակ։ Պարոն Շահբյանը տարակուսել էր և բառացի եմ ասում, անկեղծ ասած զարմացած եմ, այդ զեկույցում տեղ գտած եզրակացություններից։ Օրինակ նշվել է ժամկետան սննդի մասին, բայց միթե մարդու իրավունքների պաշտպան գրասենյակը տեղեկացված չէ, որ դա մեր դաշտում չի գտնվում։ Սննդի անվտանգության համար առաջին հերթին այլ իրադեշությունները պատասխանատու ասել է պարոն Շահբյանը։ Մենք ընդհանրապես փորձենք մեջբերել իր իսկ մեկ այլ մեջբերում, իր իսկ մեկ այլ դիրքորոշում հենց հանձնաժողովի նիստի ժամանակ և հետևյալը։ Նիստի ընթացքում պատասխանատության ենթարկված ընկերությունների ներկայացուցիչներից ոմանց այն դիտարկման, թե մակնշման բացակայությունը փոքրիկ դիտարկի արդյունք է, հանձնաժողովի նախագահ Արտակ Շահբյանը հակադարձեց բառացի նորից մեջբերումը։ Դուք գործ ունեք սննդամթերքի հարտադրության, հետևաբար ես պարոնների առողջության հետ, գուցե ձեզ համար սա փոքրիկ հարց է, բայց մեզ համար շատ մեծ խնդիր է, և մենք այսուհետև ևս հետևողական ենք դիմելու, որպեսզի մատնշման պահանջները կատարվեն։ Այսինքն, եթե մենք նշում ենք, որ պարոնների իրավունքները հենց արդար մրցակցության իմաստով մտնում են և խնդիրն են այս հանձնաժողովի, ասել, որ մենք միջամտում ենք մի դաշտ, որ չի գտնվում միաձորությունների կամ հետաքրքրության շրջանակում, առնվազն մոլորեցնել է նշանակում հանրությանը։ Մեկ այլ տարօրինակ, բայց ոչ այդ ոլորտի արձագանքներից է դատախազության արձագանքը, որը
ընդամենը այսօր է եղել եւ հարում է ձեզ դերությամբ նշել։ Դատապարտության դեպքում մենք ասում ենք, որ կարանքը շատ մասսայական է կիրառվում։ Դրա մասին խոսել են բոլորը, ինչ որ նոր բան է ասում։ Ինչ է ինձ արձականում դատապարտության ներկայացուցիչը։ Ասում է կոնկրետ օրինակներ ասել։ Ինչ կապ ունի այստեղ կոնկրետ օրինակը մասսայական հայտի երևույթի հետ։ Այդպիսի մի հաճելի երևույթ էլ կա։ Եթե ուզում են դարձյալ չլսել, մեկնաբանում են, փորձում են ասել, իսկ ինչն է քո ասացի մեջ թերին։ Դու իրենց ասում ես, որ թերին ասացի մեջ օրինակների պակաս է։ Դա թերություն չէ, դա միջազգային պրակտիկա է։ Եվ ամերիկյան այդ դեպքը, եւ Համերբերգը, եւ վնացած օմբուդսմենները իրենց երկրներում կամ այդ երկրի մասին ասում են որոշակի կարծիքներ, իրենք չեն նայում ինչպես դատարանում ապացուցելով ամեն փաստը։ Վերցնում են ապեր ախտումներից, եւ ախտումները նույնն են, ինչ որ վնացած բոլոր օմբուդսմենները։ Վերցնում են տարբեր արխիվների ինֆորմացիա եւ համակարգային խնդիրներ են բարձրացնում։ Ոստիկանության ազատանքի։ Ոստիկանությունը շատ ավելի մեղմ է ազատանքի։ Նախ ընդունել էր, որ այսինքն դրել է մնացած բոլոր խնդիրներով դաժան վերաբերվում, գործուններ, ապօրինի ձևով հրավիրել մարդկանց բաժիններ, այդ բոլոր խնդիրներին ազատանք չկար եւ հանկարծ մի ազատանք կար, բանի անձանց հաշվառման հետ կապված, անձնագրեր դրամատերու հետ կապված։ Մի քիչ այլոց, իտալիացու շատ շատերի որ գտնում է, որ եթե դա զինվորի սպանություն չէ, ուրեմն մարդու իրավունքը չէ կարելի դրամատերի չխոսել, ես անկեղծ հավատում եմ, որ այո, անձնագիր չտալը նույնքան կարևոր է, երբի համար եթե պետք է դրամատերի չխոսել։ Բայց այս արձագանքը մեկն էր, մենք ենթադրեցինք, որ նրանցից ամեն ինչ ընդունվել է, եւ մեր հայտարարությամբ ասեցի։ Եղավ մեր երկրորդ պատասխանը, որ դուք բավարժան եք պատկերացրել, որ մենք ընդունել ենք բոլոր այդ հետությունները, որ նշվել է դրանք դեր ուսումնասիրման փուլում են եւ դրան դրանց արձագանքներ։ Մենք էլ սպասենք այդ արձագանքներին, բայց մինչ այդ բանավեճը դեռ կա անձնակերպի մասով։ Ես իմ ձեկություն նշում եմ, որ մարդը եթե մշտական հաշվառում ունի, խնդիր չի ունենում անձնակի ստանալու, բայց մարդը, որը փաստացի է հաշվառված, խնդիրներ է ունենում։ Եթե դուք ձեր բախտը չի գերել եւ մշտական չէ ձեր հաշվառումը, այլ հաստատի դուք ունենալ քնթի որոշ դեպքերում անկարի ստանալու կապված։ Ոստիկանությունը դրան պատասխանում է, որ կա հաստատի, կա ժամանակավոր եւ այլն, մենք չենք էլ միջում։ Եվ իսկապես, եթե նույնիսկ դուք հաստատի եք գրանցված, դուք պատրաստ եք նախ հաշվառվել եւ հետո ստանալ ազնագիր, բայց եւ հաշվառողը եւ ազնագիրը ոնցի մարմինն է։ Եթե դու մոտենում ես դերևս չհաշվառված այդ մարմին, քեզ պարտավոր է եւ տեղում հաշվառել քո փաստացի գնահատության վայրով եւ տալանցնակից։ Սա է խնդիրը, որ մենք բացասում ենք։ Այն պատասխանը, որը տվել է ոստիկանությունը, ես երկար է չեմ ուզում ընդգրծել, անկեղծ ասեմ, որ ընդգրծեք, փորձ արեք։ Եվ կամ պաշտոնական կայքում եւ որոշ լրատվամիջոցներում փորձեք ապահովել այս վերջին արձագանքը։ Այդ ազդագրերի մասով ես անձամբ երկրորդ նախադասությունից հետո ոչինչ չեմ հասկացել եւ բացում ձեզ դժվար կլինի հասկանալ։